Ողջույն, սիրելի լոռեցիներ ջան։ Մենք իրանց ծնգլահան անելու ենք։ Ամսի 7-ին մենք դա հաստատ անելու ենք։ Սիրելի լոռեցիներ ջան, արժանապատիվ վանաձորցիներ ջան, ժամն է եկել փոփոխության ու բոլորս հունիսի 7-ին չենք մնում տանը, գնում ենք ընտրատեղամասեր և ընտրում ենք փոփոխության համար երեք, փոփոխության համար երեք, սիրելի լոռեցիներ ջան, արժանապատիվ լոռեցիներ ջան, մենք բոլորս այս տարիների ընթացքում ցույց ենք տվել, որ կանգնած ենք արժանապատիվ հայորդիների կողքին, ու այս անգամ ևս մենք ցույց ենք տալու, որ մենք լոռին, մեր լոռին կանգնած է մեր լոռեցու Սամվել Կարապետյանի կողքին։ Եվ ես ամենայն պատասխանատվությամբ այս ամբիոնից հայտարարում եմ փոքրիկ խմբակի քաղաքականապես անդաստիրակ ներկայացուցիչներին. լեզուներիդ տեր կանգնեք, ժողովուրդը խաղաղությանը տեր կկանգնի, դուք ձեր լեզուներին տեր կանգնեք։ Սիրելի լոռեցիներ ջան, արժանապատիվ հայրենակիցներ ջան, հունիսի 7-ին մենք բոլորս պիտի փոփոխություն անենք։ Մենք թույլ չենք տալու, որ մեր գյուղերն ու քաղաքները դատարկվեն։ Սրանց նպատակը մեր բնակավայրերը դատարկելն է, որ 300,000 ադրբեջանցիներին բերեն ու բնակեցնեն։ Լոռին, ողջ Հայաստանը դա թույլ չի տալու։ Բոլորով մեր ընկերներին, բարեկամներին տեղեկացնում ենք, որ չմնան տանը, հունիսի 7-ին գնան ընտրության, որպեսզի 300,000 ադրբեջանցիները չգան, գնանք ընտրության, որպեսզի բերենք փոփոխություն։ Մեր երկրին պետք է արժանապատիվ ղեկավար, արժանապատիվ վարչապետ, Սամվել Կարապետյանը, Սամվել վարչապետ, Սամվել վարչապետ, Սամվել վարչապետ։ Եվ չմոռանանք, որ փոփոխություններ հնարավոր են միայն Սամվել Կարապետյանի հետ։ Փոփոխության համար երեք, փոփոխության համար երեք, փոփոխության համար երեք, շնորհակալ եմ։